Այլ կերպ ինչպես կարող եք անվանել անկյուն C, P, A-ն։ Եկեք գտնենք այդ անկյունը։ Ահա C, P, A։ Ահա մեր նշված անկյունը նշանակում է ահա սա է։ Եկեք տեսնենք այլ կերպ ինչպես կարող ենք սա անվանել։ Կարող ենք սկսել A կետից։ Կասենք A, P, C։ Նշանակում է սա նույնն է ինչ անկյուն A, P, C-ն։ Տեսնենք սա կա մեր տարբերակներում թե ոչ։ Ահա երկրորդ տարբերակը A, B, C, ուրեմն ճիշտ պատասխանը սա է։ Եթե վերցնենք անկյուն P-ն, ապա դա ինչ-որ կոնկրետ անկյուն չէր լինի, քանի որ անկյուն P-ն կարող է լինել ահա սա, կամ օրինակ սա, կամ այս մյուսը։ Անկյուն P, A, C-ն։ Անկյուն P, A, C։ Եթե մենք ունենայինք A և C կետերը իրար միացնող գիծ, ապա անկյուն P, A, C-ն կլիներ ահա այս անկյունը։ Բայց այդպիսի գիծ չկա։ Անկյուն F, B, A։ Անկյուն F, B, A։ Իսկ այդ անկյունը ահա սա է, որը իհարկե չի համընկնում մեր C, P, A անկյան հետ։ Հետևաբար ճիշտ պատասխանը իսկապես անկյուն A, P, C-ն է։